Մենք ձեզ կբարևենք, Մանե ջան։ Հարգելի հայրենակիցներ, շնորհակալություն, որ այսօր այստեղ ենք, միասին ենք, բարձրաձայնելու մեր կոչը, մեր ցասումը, այն որ մեր հայրենակիցները այս պահին գտնվում են Ադրբեջանի բանտերում։ Ինչպես գիտեք, այս պահին ընթանում է կառավարության նիստը և կառավարության անդամները այս շենքում են երկրի ղեկավարի գլխավորությամբ, և մենք այս պահին այստեղ մեր կոչն ենք հայտարարում, որպեսզի նրանք լսեն և հաղորդ լինեն մեր հայրենակիցների այն տանջանքների, որոնք նրանք կրում են մեր թշնամու բանտերում։ Այսօր այստեղ մեզ բերել է հույսի, արդարության և ազատության հանդեպ մեր արժեքները, այն արժեքները, որոնք կրում են մեր հայրենակիցները թշնամու բանտում։ Երկրի ղեկավարը արդյոք ունի այն պատասխանատվությունը, ունի արդյոք այն պատվախնդրությունը, որ իր հայրենակիցը չպետք է գտնվի թշնամու բանտում, թե արդյոք այլևս նրան թշնամի չի համարում, թե թշնամու բանտերը այլևս նրա համար զնդան չէ։ Մեր հայրենակիցները չպետք է այնտեղ տանջվեն միայն նրա համար, որ նրանք հայ են։ Բոլոր սրանք հարցեր են, որոնք որ այսօր մենք բարձրաձայնում ենք այստեղ։ Շնորհակալություն, հարգելի լրագրողներ, որ այսօր լուսաբանում եք։ Ես հիմա իմ խոսքը ուզում եմ փոխանցել Դավիթ Մանուկյանին։ Հարգելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, մենք այսօր այստեղ հավաքվել ենք, որպեսզի կոչ անենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որպեսզի նա գործուն քայլեր ձեռնարկի Բաքվում գտնվող հայ գերիների վերադարձի համար։ Սակայն ես ցանկանում եմ, որ մենք այս խնդրին անդրադառնանք ընդհանուր համատեքստում։ Սա այն մարտահրավերներից, որոնք ծառացած են Հայաստանի Հանրապետության առջև, մի փոքրիկ բաղադրիչն է ընդամենը։ Մենք արդեն 3 օր է տեսնում ենք, ինչպեսի հայտարարություններ, ապատեղեկատվություն է տարածում Ադրբեջանը, թե իբր հայկական ուժերը կրակել են ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Այս ամենին Հայաստանի Հանրապետության կառավարությունը պատասխանում է ընդամենը 1-2 աղերսագիր հայտարարություններով, արդարանալով, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կրակ բացելու հրաման կամ պատճառ չունեն, ինչպես նաև առաջարկում է Ադրբեջանին, որպեսզի նրանք տրամադրեն փաստական տվյալներ, որպեսզի հետաքննություն իրականացնեն։ Ոչ մի բովանդակային պատասխան, ոչ մի հակադարձում, թե ինչի համար է սա արվում և ինչ նպատակ ունի Ադրբեջանը։ Հաջորդը, կառավարությունը վերջերս խոսում է միջազգային ատյաններից Հայաստանի ներկայացրած հայցերը ետ քաշելու համար։ Նախ ուզում եմ ասել, որ դա կարող է ճակատագրական սխալ լինել Հայաստանի Հանրապետության համար։ Հաջորդը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, իշխանությունները նման իրավունք չունեն, որպեսզի այդ հայցերը ետ քաշեն։ Դրանք հայցեր են, որոնք ուղղված են մարդու իրավունքների դեմ իրականացված հանցագործությունների դեմ, և դրանք իրականացնողները պետք է պատժվեն։ Եթե նրանք հիմա պատժված լինեին, այսօր Բաքվում հայեր չէին խոշտանգվի, շինծու մեղադրանքներով չէին դատվի։ Այս ամենի մեջ ամենավատը նա է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները գիտեն, թե ինչ է ուզում Ադրբեջանը, գիտեն, թե ինչպիսի նպատակներ ունի, սակայն շարունակում են հանրությանը մոլորեցնել կեղծ խաղաղասիրական թեզերով։ Սիրելի հայրենակիցներ, նաև ցանկանում եմ շեշտել, որ կառավարությունը, այս իշխանությունները չունեն քաջություն ընդունելու սեփական սխալները և անկարողությունը և պարզապես հեռանալ։ Մյուս կողմից ցանկանում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, և ժողովուրդը պետք է որոշի սրանց հեռացնելու ժամանակը և մեխանիզմը։ Ժողովուրդը պետք է հեռացնի այսօրվա իշխանություններին։ անկախ նրանից նրանք ուզում են դա, թե ոչ։ Շնորհակալություն։ Իսկ այժմ խոսքը տանք Լորի Ենիգոմշյանին։ Բարև բոլորիդ։